Բարի լույս, այսօր մարտի 23-ն է, երկուշաբթի։ 1910-ի մարտի 23-ին Տոկիոյում ծնվել է համաշխարհային կինոյի ամենանշանավոր ներկայացուցիչներից մեկը՝ ռեժիսոր Ակիրա Կուրոսավան։ Կուրոսավան իր գործունեության 57 տարիների ընթացքում ստեղծել է 30 ֆիլմ, նրանցից շատերն են դարձել համաշխարհային հիթեր, սակայն Կուրոսավան հատկապես հայտնի է իր «Յոթ սամուրայներ» ֆիլմով։ Նա մահացել է 1998-ին։ Այսօր ժամը 19:00-ին Նարեկացի արվեստի միությունում կբացվի նկարիչ Հռիփսիմե Առաքելյանի անհատական ցուցահանդեսը։ Այն կրում է «Ճիչ և գույն» խորագիրը։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև մարտի 29, մուտքը ազատ է։ Մարտի 23-ի երեկոն կարող եք ավարտել տարբեր երկրների ֆոլք երաժշտության ունկնդրմամբ։ Լեո 52 ակումբում ժամը 21:00-ից Միքայել Ոսկանյանի և ընկերների հետ ելույթ կունենա առաջին անգամ Հայաստանում համերգային տուրով գտնվող ամերիկյան Element Band-ը։ Մարտի 23-ը նաև օդերևութաբանների համաշխարհային օրն է։ Տեսնենք, թե նրանք ինչ եղանակ են կանխատեսել այսօրվա համար։